Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, ինչպես միշտ Երևանում հիմա ժամը 11:00-ն է առավոտյան, իսկ Լոս Անջելեսում 3:23-ն, և դա նշանակում է, որ մենք ուղիղ եթերում ենք, և Երևան Լոս Անջելես հեռուստակամուրջով մեր հերթական հաղորդումն ենք հեռարձակում։ Հիշեցնեմ, որ դուք կարող եք մեզ զանգահարել Լոս Անջելեսից 818-967-5321 հեռախոսահամարով, իսկ Երևանից և աշխարհի տարբեր մասերից մեզ կարող են զանգահարել երևանյան համարով 060-35-11-27։ Դուք կարող եք զանգահարել և ձեր հարցերը, ձեր տպավորությունները հարցնել հաղորդման մասին, իսկ այսօր ես ձեզ ներկայացնում եմ հատուկ հյուրի, այսօր մեր հյուրն է տաղավարում Արցախի Մարտակերտի շրջանի վարչական շրջանի ղեկավարի տեղակալ, Թալիշ գյուղում Արցախի կառավարության լիազոր ներկայացուցիչ Լևոն Ապրեսյանը։ Բարև ձեզ, պարոն Ապրեսյան, մեր տաղավարում ողջունում ենք, և երևի առաջին հարցը լինի մեր համար ամենացավոտ հարցը, ինչպես տեղյակ են հեռուստադիտողները, Թալիշը փաստորեն ապրիլյան պատերազմի ամենաշատ տուժած գյուղն է, որովհետև գյուղը մաս այսպես ռմբակոծության տակ գտնվեց, և գյուղի բնակչությունը ամբողջովին տարհանվեց։ Ճիշտ է, գյուղը երբեք չանցավ ադրբեջանցիների ձեռքը, այնտեղ ուրեմն դիրքերի կորուստ եղավ առաջին գծում, սակայն մինչև օրս գյուղը փաստորեն դեռ լիարժեք չի կարողանում վերականգնել իր բնականոն կյանքը, Թալիշեցիները ապաստան են ստացել Արցախի կառավարության կողմից Ալաշան կոչվող վայրում, կատարվում են որոշակի աշխատանքներ գյուղում, և այդ աշխատանքները փաստորեն շինարարություն է կատարվում, և այդ ամբողջ աշխատանքը ուղղված է նրան, որ ուրեմն գյուղը վերադառնա իր բնականոն հնին։ Ես կխնդրեի նախ և առաջ մի փոքր մեր հեռուստատեսներին ներկայացնել Արցախյան այդ քարոլիա պատերազմի ընթացքում ինչ է տեղի ունեցել ձեր աչքով, մասնակցի աչքով, և հետո ուրեմն խոսենք նրա մասին, թե ինչ է կատարվում հիմա գյուղում։ Իհարկե, պատերազմը դա ամենացավալի երևույթներից մեկն է, որը որ նորից դա արդեն կրկնակի մեր սերունդը տեսավ, և միանշանակ ասել, որ այդ ցավալի երևույթը բացատրելի, անբացատրելի երևույթ է, էլի դա մարդ, որ տեսնում է և դրա միջով անցնում է, դա այն ամենացավալի երևույթն է, մանավանդ, որ գիտես, որ երբ որ գտնում ես դիրքում, երբ որ ընտանիքդ գտնում է այդ ռմբակոծության տակ, միանշանակ մտածում ես, որ պետք է բնակչությունը փրկվի, բնակչությունը, երեխիքը, կանայք և այլն, ծերերը, դրանք պետք է փրկվեն, պետք է ապրեն։ Եթե ցավալի երևույթը իհարկե այն սպանությունն էր, որ տեղ ունեցավ գյուղում, և կարելի ասել, որ բնակիչների մեծամասնությունը դուրս է եկել գյուղից, փրկվել է։ Հիմա այդ ամեն ինչով հանդերձ նորից այս վերջի 21-ի ընթացքում նորից վերականգնողական աշխատանք է իրականացվում, և այդ վերականգնողական աշխատանքը կատարվում է մեր ցավալի կառավարության կողմից, իհարկե դրանք շատ մեծ աշխատանք է, շատ իրականացվող, և մենք ուզում ենք, որ մեր ներգործությունը ունենալ այդ ամեն ինչ։
Ես հասկանում եմ ձեր վերաբերմունքը, ես հասկանում եմ նաև թալիշեցիներին, որովհետև այս արցախյան հակամարտության ընթացքում սա երկրորդ անգամ է, որ իրենք պաստորեն թողում են գյուղը, 92-94 թվականների պատերազմի ժամանակ գյուղը ևս 1-2 տարով ադրբեջանցիների ձեռքում էր և հիմնովին քանդվել էր, ճիշտ է։ Այո։ Սակայն դա չխանգարեց, որպեսզի ուրեմն գյուղացիները հետո գան փորձեն վերականգնել իրենց բնակավայրերը և ապրեն այնտեղ։ Ապրիլյան պատերազմից առաջ գյուղը բազմամարդ էր բավականին։ Դուք կարող եք տվյալ տալ, թե մոտավորապես քանի հոգի ապրում են ժամանակ միջև պատերազմը։ Սումը տվյալը այդքան էական չի, բայց այն, որ 92 թվականի պատերազմից հետո նորից հետ են վերադարձել, նորից գյուղը վերականգնել, որը 100%-անոց ավերված վիճակում ա եղել, բայց այս 25 տարիների վեր վերականգնել են այդ ամեն ինչ։ Եվ նորից, այս ապրիլյան պատերազմից հետո նորից կանգնել նույն փաստի առաջ։ Հիմա նորից են նույն վերականգնողական աշխատանքը իրականացում։ Եվ հույսը այնքան մեծ է, ցանկությունը այնքան մեծ, որ գյուղը պետք է ապրի։ Ինչ նշանակություն ունի գյուղը Արցախի համար։ Դա մեր Արցախի հյուսիսային դարպասն է, որը որ առանց այդ ամրության կարելի է նաև կոչել, որ բավականին, եթե այդ դարպաս այդ սահմանը ամուր չլինի, ապա Ղարաբաղը ամուր չի լինի։ Ես այդպես եմ գտնում, ես գտնում եմ, որ այ ամենա ուժեղ սահմանը այդ հյուսիսային դարպաս, որպեսզի ամուր լինի։ Իմ տեղեկություններով գյուղը մոտ 60 կիլոմետր արտաքին այսպես սահման ունի Ադրբեջանի հետ։ Պաստորեն ինքը գտնվում է ուրեմն և հյուսիսից և արևելյան մասից, այսպես սահմանամերձ և գյուղի և արոտավայրերը և ուրեմն հենց ինքը գյուղը բավականին մոտ է գտնվում սահմանին։ Արդյոք սա է, որ խանգարում է գյուղի բնականոն աշխատանքին։ Ապրիլյան պատերազմից հետո դա նաև և հանգամանքներից մեկն էլ դա է, որ տեսանելի հատվածներ հակառակորդի կողմից, ասենք, մի քիչ շատացել է, ոչ թե շատացել այլ հակառակորդի կողմից տեսանելի հատվածները կան, բայց դա էլ չի խանգարում այսօր, որ այդտեղ մենք չկարողանանք հողագործությամբ զբաղվել, դաշտ մշակել, այսօր, որ այսօրվա դրությամբ կատարում է, իրականացվում է։ Ինչ չափով է հիմա գյուղում ապրելը անվտանգ, այսինքն եթե համեմատենք ապրիլից առաջ և ապրիլից հետո, կա էական տարբերություն վտանգավորության աստիճանի մեջ, այսպես ասեմ։ Վտանգը միշտ էլ կա, անկախ նրանից, որտեղ ուզում ես ապրի, վտանգը թե Ստեփանակերտում, թե մյուս բնակավայրերում նույնը, այսօրվա դրությամբ միանշանակ, այս սպառազինությամբ և նույնը, վտանգը կարա բոլոր տեղերում էլ լինի, իսկ ասել վտանգավորա ու չբնակվել, չապրել, այդ նշանակում է մենք ինքնիս մեր հուժարկանքով մեր տարածքը կորցնել, իսկ դա միանշանակ սխալ է ու հակառակորդն էլ պիտի այդքանը հասկանա, որ մենք մեր ապրելով, մեր արարելով, ստեղծելով պիտի ինքը դրանից վախենա։ Ես ուզում եմ այսպեսի մի հատ համատություն անել, չգիտեմ որքանով է դա կորեկտ, բայց մենք Տաուշի շրջանում ևս ունենք ուրեմն սահմանամերձ գյուղեր, որոնք որ ժամանակ առ ժամանակ գնդակությունում են Թշնամու կողմից, այլ կարող եք համեմատություն տալ այդ գյուղերի և Թալիշ գյուղի մեջ, որևէ տարբերություն կա թե ոչ։ Տարբերությունը ես գիտեմ, որ եթե հայաստանյան հատվածնա, չ
չէ, ճանաչված պետություն, որպես մի քիչ հակառակորդը այն աստիճանի չի, ասենք այդ գնդակությունը իրականացնում, ինչպես ասենք Ղարաբաղյան հատվածում, որը որ միանշանակ համարելով, որ կարա իրեն թույլ տա ամեն ինչ։ Այսինքն այդ առումով վտանգը հաստորեն, վտանգը այդ առումով ավելի մեծ է, բայց համեմատած այսպես Արցախ եւ Հայաստան բանի մեջ, Արցախում էլի կան սահմանամերձ գյուղեր, ամբողջ իհարկե ամբողջ սահմանով բոլորն էլ սահմանամերձ գյուղերը համար, բնականաբար միանշանակ նաեւ քաղաքները, որը որ գրեթե բոլորն էլ սահմանամերձում։ Շատ լավ, եւ ես կուզենայի հիմա հասկանալ այս պահին գյուղի վիճակը։ Այդ դուք կառավարության լիազոր ներկայացուցիչն եք, փաստորեն ձեզ հանձնարարված է գյուղի, ուրեմն հետևել գյուղում կատարվող շինարարական աշխատանքներին եւ գյուղի ամբողջ տանցու դարձին։ Ինչ իրավիճակ է ընդեր եւ այս պահին ովքեր կան գյուղում։ Բավականին մեծ շինարարական կազմակերպություններ կան այսօր գյուղում շինարարություն իրականացնող, դա այդ կարճ ժամանակահատվածում այդ կառավարության աջակցությամբ այդ մեծ աշխատանքները, մեծածավալ աշխատանքները իրականացնում, այսինքն բնակարանների կապիտալ վերանորոգում մենք իրականացրել ենք նոր ներքին ջրացանցի փոխարինում, որ հիմա կարելի ասել ջրի խնդիր օրվա մեջ չկա, ճանապարհների ներքին ճանապարհային ցանցի բարեկարգում եւ ընդհանուր գյուղի բարեկարգում ենք իրականացնում, եւ ես ուզում եմ, որպեսզի ոչ թե ուզում, այլ ցանկանում ենք, բոլորս էլ ցանկանում ենք, որպեսզի Թալիշը տեսնել նոր, բոլորովին նոր եւ ավելի գեղեցիկ բնակավայր։ Շատ լավ, Թալիշի հետ կապված ես կուզենամ մենք անդրադառնանք այդ հարցին գովազդային ընդմիջումից հետո, մենք ունենք որոշակի նկարահանումներ Թալիշում կատարված, որը ես կուզենայի, որ մեր օպերատորները ցույց տան, իսկ հիմա դուրս կանք կարճատև գովազդային դաթարի։ Նորաբաց բրգրիմը առաջարկում է շատ համեղ համբրգրի տեսակներ՝ բանջարեղենով, սալմնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձեր քինքին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույտների համար ընդդիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում free delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։Եթե անկարող եք աշխատել ձեր հիվանդության պատճառով, դիմել եք հիվանդության թոշակի եւ մերժվել, ապա զանգահարեք Ասանեն Associate ընկերություն, որն ավելի քան 22 տարի զբաղվում է Social Security հիվանդության թոշակների հարցերով, որևէ վճարում չի պահանջվում մինչև քեյսի շահելը։ Court Furniture-ը ներկայացնում է իտալական կահույքի նոր բերված տեսականին։ Կաշվե բազմոցների հիանալի ընտրություն, ճաշասենյակի եւ ննջարանի բարձրաճաշակ կահույք ամենահարմար արժեքներով։ Court Furniture-ը հիանալի պայմաններով կահույք գնելու ամենամեծ վաճառակենտրոնն է երկու հասցեներով։ Համեցեք Court Furniture, այստեղ կարող եք գտնել ձեր տան եւ բիզնեսի համար կահույք անհամեմատելի գներով։ Court Furniture։ Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը, համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին, ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը եւ ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով եւ ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման եւ բուժման բնագավառում։ Միզակարային եւ միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն եւ այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական եւ թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Glendale քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818-507-4340 հեռախոսահամարով։ Սերի բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում Նոյան Տապանն է, մենք ուղիղ եթերում ենք եւ դուք կարող եք մեզ զանգահարել 818
96753221 հեռախոսահամարով Los Angeles-ից եւ 060-3511-28 հեռախոսահամարով Երևանից։ Հիշեցնեմ, որ այս հաղորդումները հնարավոր են դարել AABC հեռուստաընկերության եւ Վրեժ Աղաջանյանի հովանավորությամբ, եւ ես հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք Արցախի Մարտակերտի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ, Արցախի կառավարության Թալիշ գյուղում լիազոր ներկայացուցիչ Լևոն Ապրոսյանի հետ, եւ խոսում ենք Թալիշ գյուղի հետագա ճակատագրի մասին։ Պարոն Ապրոսյան, մենք արդեն հեռախոսազանգեր ունենք, ես կխնդրեմ, մենք փորձենք պատասխանել հեռախոսազանգերին, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Պարոն Ապրոսյան, մենք արդեն հեռախոսազանգեր ունենք, ես կխնդրեմ, մենք փորձենք պատասխանել հեռախոսազանգերին, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Այո, այո, լսում ենք, խնդրում ենք հեռուստացույցի ջանը ձայնը ընդացրեք, եւ մենք ձեզ լսում ենք։ Հա, ես եմ խոսում։ Այո, այո։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն, լսում ենք ձեր հարցը։ Անջատել եք հեռուստացույցը։ Ես ձեզ խնդրում եմ, հեռուստացույցին ձեր ձայնը իջացրեք։ Ինքը խաթարում է տալիս։ Մեզ հետ հեռախոսով խոսեք, մենք ձեզ լավ լսում ենք։ Եղավ։ Հա, անջատում եմ։ Անջատվեց այն։ Եղավ։ Տեսեք ինչ եմ ասում։ Իմ ծնողներս Եգիպտոսից են եկել։ Հա։ Լսում եք։ Այո, այո, լսում եք։ Ես ինչ եմ ասում, իմ ծնողները Եգիպտոսից են եկել, եվ իմ խոսքս ինչի համար է, որ ինչի հիմա Սուրիա բավականին փախստականներ կան, որ գնացել են Եվրոպա, իսկ ինչու չեն գնում Արցախ, որ այնտեղ ապրեն։ Հասկանալի է ձեր հարցը, շնորհակալություն զանգի համար։ Հարցը պարզ է, եւ ճիշտ ասած ես չգիտեմ դուք տվյալներ ունեք թե չէ, բայց ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Այո, կան ընտանիքներ Սիրիայից, որոնք տեղափոխվել են եւ բնակվում են ազատագրած շրջաններում, բայց այդքան էլ շատ չեն։ Մեր հայրենակիցները ցավոք սրտի գերադասում են ուրեմն գնալ այլ երկրներ, քան Հայաստան եւ Արցախ։ Սակայն, պարոն Ապրոսյան, հարցի մասը ես ուրիշ տեղ եմ տեսնում։ Արդյոք Արցախը պատրաստ է ընդունել մարդկանց, որոնք ցանկանում են ապրել Արցախում։ Ոչ թե պատրաստ է, Արցախը ընդունել է լա։ Հիմա նաև Սիրիահայկա ապրող, նաև գործնեություն ծավալած, այսինքն բիզնես ունի եւ այդ բիզնեսով զբաղվում է եւ բավականին հաջող իրենց ծրագրերը իրագործում են։ Շատ լավ, ես կխնդրեմ, մենք ուրեմն եւս մեկ հեռախոսազանգի պատասխանենք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ես ուզում եմ նախորդ հեռուստադիտողը, որ հարցրեց, ինչու չեն գնում Հայաստանում ապրեն։ Հայաստանում եւ Արցախում։ Եվ Արցախում։ Այդ հարցն եմ ուզում ուղղակի իմ կարծիք ասեմ։ Որպես Հայաստանը որպես երկիր գոյություն չունի։ Կա ձևական անունը ու Արցախը։ Հայաստանը անուններով է ճանաչվում։ Սաշիկը, Լվիկը, Մկիկը, Ձկնիկը, Տականքների հավաքածու է։ Մի հատ պրեզիդենտ, որ իր աղբորը չի կարում բացատրի, որ մենակ ուտելով 50% են ասում այդ մարդուն ամբողջ աշխարհում։ Մենք պատկերացնում ենք, որ մեր հաղորդման մեջ որակավորումներ չենք տալիս, դուք ազատ եք ձեր տեսակետը արտահայտել։ Չէ, որակավորումի, ամբողջ աշխարհումների։ Ընդհանուր առմամբ ձեր տեսակետը պարզ է, դուք համարում եք, որ Հայաստանը եւ Արցախը ոչ մի իրավական կառույց Հայաստանում չի գործում։
ոչ մի։ Բոլորը ծանոթություններով, փողով, միջև անգամ են որբ երեխեքին ամենաստոր ձևով, ամենավերջի վատ ձևով, ես կիսաբաց լուսամուտները որ նայում եմ, ոչ թե արդեն լաց է գալի, այլ ահավոր մի բան է կատարվում է երկրում։ Ինչի մասին է խոսքը, ով է գալու տեղ ապրի։ Շատ լավ, հասկանալի է ձեր հարցը, շնորհակալություն ձեր զանգի համար, ես փորձեմ ուրեմն մի փոքր պատասխանել ձեր զանգին, բայց դուք ինձ թվում է սխալ հասցելով եք այս զանգը տալիս, խնդիրն այն է, որ մենք այստեղ մեր հաղորդումների ընթացքում, այս ամբողջ ընթացքում խոսում ենք նրա մասին, թե ինչպես անենք, որ Հայաստանը այդ վիճակից դուրս բերենք, վատ վիճակից դուրս բերենք և ուրեմն բերենք նորմալ ընդունելի քաղաքակիրթ վիճակի։ Բլյուս դրան, այստեղ մեր հյուրն է այսօր նաև նախկին զինվորական, որը իր երկար տարիներ զենքը ձեռքին պաշտպանում է այն պետության սահմանը, որ դուք ասում եք գոյություն չունի։ Ձեր համար եթե գոյություն չունի այդ պետությունը, կամ ձեր համար ես չեմ ուզում որևէ այսպես խիստ բան ասել, բայց կներեք իմ տպավորությունն այն է, որ ձեզ թվում է, որ պետությունը պիտի սարքեն ձեզ տան, դուք պետք է վայելեք։ Ես կարծում եմ, որ մենք ձեզ հետ միասին պիտի կարողանանք հաղթահարել բոլոր այն դժվարություններն ու այն, ես թերություն եմ չեմ ուզում անվանել, բայց այդ բացերը, այդ ամոթալի բացերը, որոնք որ այո մեր պետությանն են, և ով պիտի վերականգնի, եթե ոչ մենք, դուք, մյուսները, ովքեր սիրում են իրանց հայրենիքը և ուզում են, որ Հայաստանը հզոր լինի։ Հիմա մենք ոչ թե վիճակ ենք ֆիքսում, այլ մենք ֆիքսում ենք, որ մենք ցանկանում ենք փոփոխություն անել, և ես կարծում եմ, որ մեր հայրենակիցներից շատերը հենց այդպես էլ մտածում են։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը։ Այդ չորսօրյա պատերազմի մասին էի ուզում հարցնել, դուք չեք կարծում, որ այդ չորսօրյա պատերազմը մենք կորցրեցինք, տանուլ տվեցինք, որովհետև մենք բավական հողատարած կորցրինք և բավական զինվորներ, երիտասարդներ կորցրինք, և պատճառը ինչ էր, որտեղ զինվորական բյուջեն թալանի էր ենթարկված, բանկերի մեջ վարելանյութն էին գողացել, մի երկու օգու բռնին և մինչև հիմա այդ մասին չեն խոսում, ինչ եղավ այդ գործը։ Հետո երկրորդ հարցս, որ եթե այդ շրջանը նորից բնակեցնեք, ասում եք, որ միշտ ռմբակոծում են այդ, ինչ Թալիշի շրջան, ինչպես էր կոչում, հենց Թալիշի մասին բնակեցնեք, նույն բան ադրբեջանցիները նորից արդյոք չեն անի։ Շատ լավ, շնորհակալություն ձեր հարցերի համար։ Համա տեսանելի է դի և խոցելիք է։ Շատ լավ, շնորհակալություն ձեր հարցի համար։ Ուրեմն ես դրա համար պարոն Ապրեսյան խնդրեցի, որ դուք համատություն տաք մեր Տաուշի շրջանի սահմանամերձ գյուղերի և Արցախի միջև։ Պարոն Ապրեսյան, բնակեցման դեպքում չկա այդ վտանգը, որ նորից ռոպակոծ է։ Բայց մենք ումից ենք վախենում, հայերցը դրա մեջն է, ումից ենք վախենում, եթե մենք վախենալով այդպես կորցնելով գնանք, ապա ուր կհասնենք և չենք ընկնի նույն Արևմտյան Հայաստանի պատմության օրը։ Մենք վախենալու ոչինչ չունենք, դա պիտի հակառակորդը վախենա, որովհետև պիտի պայքարես այդ հողի համար, պիտի պայքարես, եթե չես պայքարում, չես ուզում, փախնում ես, գնում ես, չես ուզում դրա մասին մտածես, ոչ ոք եթե չուզենա մտածի, ապա կարելի է որպես հայազգ դադարել լինել, որպես հայազգ, եթե դու հայազգ ես, դու քեզ համարում ես հայ, ապրելով տարբեր տեղեր, քննադատում, ամեն ձևի փախարակում, ոնց որ հիմա է ներկայացնում, ապա ոնց կարանք խոսանք այսօրվա Հայաստանի մասին կամ Արցախի մասին։ Դեր մեր տարբերությունը նա երևի, որ մենք ապրում ենք այդ Հայաստանում։ Պիտի ապրի, մարդ պիտի հարկե ապրի, պիտի տեսնի, պիտի այդ կաշվի վրա, իրա մաշկի վրա զգա այդ ամեն ինչը, որովհետև
հեշտ ամեն ինչի հետևից հեշտ վազել, փնտրել հեշտ ու գնալ դրան, դատապարտված ես ամեն ինչի կործանման։ Բնական է, ես կիսում եմ ձեր տեսակետը, ևս մեկ հեռախոսազանգ ընդունենք, հեռախոսազանգեր այսօր շատ են, բարև ձեզ, խնդրեմ ձեր հարցը։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, իմ հարցը հետևյալն է, ես Էլդար Սարգսը, որ եկել կանչել եք ստուդիա, պատերազմի մեջից անցել է, բախտը բերել է, կենդանի է մնացել, հիմա հարցադրումներով մարդու շնչառությունը զգացում է, որ սուր է խոսում, մարդուն ինքնուրույն պատկը հասցնի, մեղք է երիտասարդ, ընտանիքը ոտ կմնա, դա առաջինը, երկրորդը, երբ որ Սերժի թույլատրությամբ Լալաթեփեն հանձնեցիք ադրբեջանցիներին, ադրբեջանցիք նստել են Լալաթեփեի գագաթին, նստել են բացրում, տեսնում են հեռուն, որ գյուղացին դաշտուս եկավ, դիպագահը խփում է, մարդիկ ժիվոյ նեշեն են տարել, ռուսերեն ասաց, հիմա այդեղ ոնց կապրեն, սրտից քաղաքականություն եք պանեցնում, բնակեցրել են շինարարություն, ինչ շինարարություն, սրտից պատ են ուզում կառուցեն, որ իբր չերևա թշնամին, որ մի կերպ գյուղացիները դաշտ դուրս գան, հանձնած հող է, ճիշտ է, հող է, բայց ով կաշխատի։ Շատ լավ, շնորհակալություն ձեր հարցի համար, շնորհակալություն ձեր հարցի համար, ամեն ինչ պարզ է, խնդիրը գիտեք ինչն է, մարդիկ ուզում են հասկանալ, որքանով է դա ապահով և ապահովության տեսակետից ենք ուզում նայել, ես ուզում եմ մեր օպերատորներին հիմա խնդրենք, մենք ցուցադրենք այն կադրերը, որ նկարահանել ենք Թալիշից, ես կխնդրեմ պարոն Ապրեսյան, որ դուք մեկնաբանեք սա, բայց մեր հեռուստադիտողներին ուզում եմ հատուկ ուրեմն նշել, որ խոսքը վերաբերվում է ոչ թե կառավարության ներկայացուցիչի, որը Ստեփան Ակերտում է նստում, այլ Թալիշ գյուղում ապրող, Թալիշ գյուղը վերականգնող Լևոն Ապրեսյանն է մեր հյուրը, որը որ իր և իր ընկերների հետ միասին ուրեմն փորձում է այդ իրավիճակը իր ուսերի վրա դուրս բերել։ Պարոն Ապրեսյան, սա ես կադրեր են Ալաշանից, որտեղ ցույց է տրվում, թե որտեղ են ապրում մարդիկ, որ տնակներ են կառուցված և այս տնակները փաստորեն ոչ տնամեր ցողամարծեր ունեն և ոչ դրանք ժամանակավոր կացարան են։ Իսկ սա արդեն ձեր կողմից ուրեմն կազմակերպվող Թալիշ գյուղն է, ես կխնդրեմ մեկնաբանեք այս կադրերը։ Այս ամենը ապրիլյան պատերազմից հետո ստեղծված այն ամենը, որը որ այսօր ունենք, և դա ոչ թե ժամանակավոր բնույթակրում, այլ հաստատված այն գործնեությունն է, որը որ մենք ծավալել ենք և ուզում ենք զարգացնենք, ունենանք այն ամենը, ինչով որ կարելի է այդ բնակիչը զբաղվածություն ունենալ, դրա հետ մեկտեղ նաև ամբողջությամբ, որպեսզի կարողանանք այդ ավերակների, բնակավայրի, մաքրման, բարեկարգման աշխատանքների իրականացնել, նոր վերակառուցվող, նոր բնակարանների կապիտալ վերանորոգում, նոր նաև բնակարանների կառուցում, այդ ամեն ինչը, որպեսզի բերի հանգեցնի նրան, գյուղը լինի նորից կանգուն և մենք մեր մեծ ցանկությունը, որպեսզի կարողանանք այդտեղ ապրել։ Գյուղը պաստորեն հիմա դատարկ է, ռմբակոծված է, մենք տեսնում ենք ռմբակոծության հետքեր ապրիլյան պատերազմի ժամանակվանից և գյուղը նաև այսպիսի տեսք ուներ ապրիլյան պատերազմից առաջ, որովհետև գյուղը Արցախի ամենամեծ գյուղերից մեկն է եղել, որտեղ ուրեմն մի քանի հազար տնտեսություն է եղել և այդ տնտեսություններից ընդամենը մի մասն էր, որ կարողացել էր գալ գյուղում ապրել։ Այսինքն գյուղում այս ավերակ տները իրենք կային նաև ապրիլյան պատերազմից առաջ, որպես այդպիսի։
Ինչ ծավալներ ունի ուրեմն Արցախի կառավարության կողմից կազմակերպվող շինարարություն։ Ընդհանրապես ինչ պայմաններ են այդ շինարարության հետ կապված։ Նախկին մնացած այդ ավերակները, որ մնացել են ցավոք սրտի, ոչ բոլորն են վերադարձել։ Բացած նույն այդ ավերակները չէր մնա։ Դա փաստորեն ու վերացրել ավերակներին, դա հետևանքը առաջին 92 թվականի պատերազմից հետո մնացած հիմա խնդիրը, որպեսզի այդ նույն ավերակներից ձերբազատվի նաև բնակավայրը, որպեսզի ստանանք, ունենանք բոլորովին նոր բնակավայր։ Դա նաև հոգեբանական ճնշում չի գործադրել։ Իրոք բավականին տխուր է, որ նայում ես գյուղի ես քանդված տներին, բայց դրանց մեծամասնությունը ապրիլյան պատերազմից առաջ եղած ավերակներ են, այդպես է։ Այո։ Եվ ընդհանում են, ասենք օրինակ, սա շինարարություն է, որ փաստորեն գյուղում բնակիչները իրենց տունը վերականգնում են, ինչ կարգով է ընդհանրապես այդ վերականգնումը կատարվում։ Ներկայիս գտնվող, այնտեղ գտնվող թալիշությունների ցանկությամբ իրենց հաշվի առնելու իրենց բնակարանները, նույն պապական տները, հայրական օջախները վերականգնում են այս ապրիլյան պատերազմից հետո, այսինքն եթե ռմբակոծվելա, հիմա ամբողջությամբ վերականգնում։ Իսկ ներերություն, իսկ ինչպիսին պիտի լինի այդ պայմանը, այսինքն ինչն է, ինչ օգնություն է տալիս Արցախի կառավարությունը այս բնակիչներին, ովքեր ուզում են վերականգնել իրենց տները։ Այդ բնակարանները բոլորը վերանորոգումը կապիտալ, այսինքն որ զրոյից բոլոր պայմանները հաշվի առնելու, դրան գումարած նաև, որ նաև այդ բնակարաններում գույք տեղադրվելու։ Այսինքն Արցախի կառավարությունը պատրաստ տալիս է նաև գույք բնակարանը կառուցումը և տալիս է պատրաստի բնակարան իրաբանալիով։ Այո։ Արցախի բնակիչներից շատերը կորցրել են իրենց գույքը և դա երևի ավելորդ չի լինի այդ վերականգնումը։ Ես պատասխանեմ ևս մեկ հեռախոսազանգի։ Լսում են ձեզ։ Այո, լսում են ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ ձեզ հյուրին։ Այո, լսում ենք։ Ես ինքս Թալիշեցու թոռ եմ և ուզում եմ իմանալ պայմանները Թալիշի վերադարձման համար նույնն է բոլորի համար, թե արմատներով Թալիշեցիների համար կան վերապահումներ։ Ոչ մի վերապահում չկա, եթե Թալիշեցի ես մեծ ուրախությամբ բոլոր այն պայմանները, որը որ ներկայիս գտնվողների համար, մյուսների համար նույն պայմաններն են։ Իսկ եթե մարդ Թալիշում չի բնակվել առաջ, բնակվել է ասենք Հայաստանում կամ արտերկրում որևէ տեղ և ուզում է գալ, ասենք թե վերականգնել, այդ նույն պայմանները ապահովում են։ Միանշանակ գյուղը պետք է ինչքան շատ վերաբնակեցվի, այնքան մեր ուրախությունն է։ Այսինքն այո, փաստորեն այդ պայմանները դուք կապահովեք գյուղում։ Կարող եք ասել այսօր որքան ուրեմն պատրաստի տներ կամ բնակարաններ կան, որոնք որ կարող են ընդունել մարդկանց, կամ ինչ փուլում է շինարարությունը։ Ներկայությամբ 16 բնակարան պատրաստ է։ 16 տուն, հա, պաստորեն։ 16 տուն պատրաստ է և գործընթացը շարունակական է, դա առաջի փուլի այսպես տներն աղել, բնակարաններն աղել։ Եվ դա շարունակական այլ, պետի շարունակվի այնքան, մինչև բոլոր բնակիչներին ապահովում բնակարանը։ Իսկ կան արդեն մարդիկ, որոնք եկել են Թալիշ։
ներկայիս դրության կան քիչ-քիչ, այսօր եթե չեմ սխալվում, մեկ ընտանիք տեղափոխվել է արդեն իր նոր սարքված բնակարանը, եւ քիչ-քիչ կամաց-կամաց այդ կգան մարդիկ։ Մեզ երևի թալիշեցիները լսում են շատ, եւ ես կուզենայի, եթե գիտեք, թե ով է այդ վերաբնակիչը, գուցե անուն ազգանունով իրեն նշեք։ Դա դուք կգաք, կնկարեք։ Շատ լավ։ Եղավ, այդ դեպքում մենք հիմա դուրս կգանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո ես կուզեմ խոսել ձեր մի նախաձեռնության մասին, որը ես կարծում եմ ինքը բեկումնային կարող է լինել այս գյուղի բնակեցման համար, դա ձեր հիմնած գյուղատնտեսական արտադրական կոլեկտիվ տնտեսության գաղափարն է։ Իսկ հիմա մենք դուրս կգանք գովազդային դաթարի։ Երևանքով, երբ լուրջ ցավեր ունիք, խրադս այն է, որ շտապ հիվանդանոց երթակ։ Այո, մենք հայերս լոգոն ազգ ենք, բայց մեր իրավունքներին չհրաժարինք։ Ձեր իրավունքները խստորեն ագրեսիվ լինի պաշտպանելու համար դիմեցեք մեր փաստաբանական գրասենյակը։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Ես Հակոբ Չոփուրյանն եմ։ Հակոբ Չոփուրյանի փաստաբանական գրասենյակ 818-244-4747։ Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճառքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք էքուիթի ձեր տան վրա, քաշատ ռիֆայնանսի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash-out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ, Հիլդա Հախնազարյանին 818-445-4835։ Welcome to the legendary and famous Hollywood Piano, in business since 1928. Եթե դուք որոնում եք լավագույն դաշնամուրներ, ապա ընտրության հաջող տարբերակը 1928 թվականին հիմնադրված Hollywood Piano խանութն է, հասցեն 323 South Front Street, Burbank. Հեռախոս 818-954-8500. We're family owned and operated for 88 years. Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professionals ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals. Լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Թմրամոլությունը մի հիվանդություն է, որը ոչ միայն անձին է ոչնչացնում, այլ նաև ընտանիքի անդամներին։ KB Recovery-ն ամենավստահելին է իր բնագավառում եւ այժմ ընդունում է համարյա ամեն տեսակի ապահովագրություն, health insurance, ունի բուժման խիստ արդյունավետ մեթոդներ եւ բարձրորակ մասնագետներ։ KB Recovery-ն ունի license California-ի կողմից թմրամոլության եւ ալկոհոլիզմի բուժման համար։ Եթե դուք ունեք DUI եւ այլ դատարանային кейսեր թմրամոլության եւ ալկոհոլիզմի հետ կապված, ապա անմիջապես զանգահարեք KB Recovery 818-891 3639։ Սեր հայրենակիցներ, հիշեցնեմ, որ եթերում Նոյան Տապանն է, մենք աշխատում ենք ուղիղ եթերում Երևանից, և դուք կարող եք մեզ զանգահարել Լոս Անջելեսից 818-967-5322 հեռախոսահամարով, Երևանից 060-3511-27 հեռախոսահամարով, և մենք զրուցում ենք Թալիշի բնակիչ Արցախի Մարտակերտի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ, Թալիշում Արցախի կառավարության լիազոր ներկայացուցիչ Լևոն Ապրեսյանի հետ, եւ պարոն Ապրեսյանը պաստորեն այս պահին բնակվում է Թալիշ գյուղում եւ փորձում է Թալիշ գյուղը կազմակերպել, որպեսզի Թալիշ գյուղը վերաբնակվի։ Պարոն Ապրեսյան, ես կուզենայի մեր հաղորդման այս հատվածում մենք զրուցեինք ձեր
այն նախաձեռնության մասին, որը դուք անվանել եք եւ հիմնել եք գյուղատնտեսական արտադրական կոլեկտիվ տնտեսություն։ Ինչ է սա եւ ինչու եք դուք համոզված, որ հենց այս տիպի ձեռնարկության ստեղծումը է, որ ուրեմն Թալիշը կարող է լիաթոք շնչել։ Խնդիրը միանշանակ բոլորին ընդգրկել աշխատանքի մեջ, որպեսզի բոլորը հասկանան, որ միասնական աշխատանքով ինքը իրենք կարող են հասնել ավելի շատ արդյունքի, եւ դա արդեն իսկ իրենք տեսնում են այդ արդյունքը։ Ճիշտ է, դեռ կամաց-կամաց քիչ-քիչ, բայց հետագայում online-ելով այդ նույն այդ ինչ որ ուզում ենք ծավալանք զարգացնելու, մենք ունենանք ավելի մեծ։ Ինչով է զբաղված ձեր ուրեմն ձեռնարկությունը։ Նպատակը, որպեսզի զբաղվենք, այսինքն դրանով իսկ եւ պահպանվում է տվյալ մարդկանց արդարությունը, յուրաքանչյուրը միասնական իրենց աշխատանքով գիտեն, որ իրանք կստանան համապատասխան հետեւյալ արտադրանքը, դրա արդյունքը։ Ես փորձեմ մեկնաբանել ձեր ասածը կամ հարցերի միջոցով ուզում եմ շատ ավելի հստակեցնել։ Խոսքը փաստորեն կոոպերատիվի մասին է, որտեղ չկա մեկ սեփականատեր, սեփականատեր են բոլոր անդամները։ Այո։ Ինչպես է բաշված ուրեմն այդ ստացված շահույթի ստանալու համակարգը։ Բոլորը հավասար են ստանում։ Միանշանակ բոլորը պետք է հավասար ստանան։ Այսինքն մարդիկ, եթե գալիս են Թալիշ ապրելու և ընդգրկվում են այդ ձեռնարկության կազմում, իրենք պաստարեն դառնում են այդ ձեռնարկության համասեփականատեր մյուսներին հավասար։ Խնդիրը, այդ ամբողջ խնդիրը նրան է կայանում, որ իրենք կարողանան միասնական աշխատանք իրականացնել, միասին, միասնական աշխատանք իրականացնել, և իհարկե այդ ստացված ամբողջ ինչ որ կա, պետք է հավասարաչափ բաշխում։ Իսկ հնարավորություններ ունի հիմա Թալիշ գյուղը, ինչ հնարավորություններ ունի, դուք ինչ արդյունքներ եք ստացել այս պահիդրության և ինչ հրաման։ Մեր նախաձեռնությունն է իհարկե, որպեսզի ցույց տանք, որ գյուղը շնչում է, կա այն ամենը, ինչ որ կարելի է ստեղծել։ Եվ փորձում ենք ստեղծել, ստացել ենք հետևյալ նմանատիպ արտադրանք։ Արտադրանք ավելի խոշոր պլանում, այս ամբողջ արտադրված է Թալիշում 2017 թվականին։ Այո, և դա այդ մեր կմեկնաբանակ ինչ է սրանք, ես որպես հեռուստադիտողների համար պարզ լինի։ Մեր բնության, Թալիշի բնության տված այն բարիքներն է, որը որ օգտագործել ենք ստեղծել, ասենք, թզի մուրաբա, տարբեր թթի ուղի, սալորի ուղի և կամպոտներ։ Ձեռնարկության աշխատանքի մեջ 20 հոգի։ Նաև բոլորը ապրում են Թալիշում։ Բոլորը ապրում են Թալիշում և միասին ստեղծել ենք այսպիսի։ Ինչ ծավալներ ունեք դուք, սա հնարավոր է, ասենք, օրինակ վաճառք կազմակերպել սրանց, կամ եթե ծավալները մեծացնենք, իհարկե, այո։ Եվ մենք դրա հետ մեկտեղ նաև պետք է շուկա փնտրենք, պետք է նաև կարողանանք ռեալիզացնենք այդ ապրանքը։ Ես կարծում եմ, որ մեր հեռուստատողները, որոնց մի մասը Լոս Անջելեսում է հիմա ապրում, ուրախ կլինի իրենց գնումներով, եթե դուք կարողանաք սա դուրս բերել Ամերիկայի շուկա, ուրեմն գնումներով օգտակար լինի Թալիշին և Թալիշի ձեռնարկությանը։
գնելով այս փաստորեն էկոլոգիական մաքուր, ինչպես իրենք են անվանում, օրգանիկ սնունդը, սակայն ես հասկանում եմ, որ որպեսզի այս ձեռնարկությունը կարողանա ապրել, պետք է որպեսզի ձեռնարկությունը եւ ավելի շատ աշխատող ունենա եւ ինչ որ միջոցներ ունենա աշխատանքի համար։ Այ ես կուզենայի հասկանալ, ինչ իրավիճակ է ձեռնարկությունում, ինչի կարիք կա եւ որքանով է արդյոք այս ձեռնարկության աշխատանքի նպաստում նաեւ Արցախի կառավարությունը։ Իհարկե իրենց անմիջական աջակցությամբ է իրականացվել։ Եթե իրենց աջակցությունը չլիներ, մենք այս արտադրանքին չէինք հասնի եւ ընդհանուր հետագա նախագծերը, պլանները այնպեսին են, որ կարողանանք այդ ունենալ այնց արտադրամաս, որը որ համապատասխանի բոլոր չափանիշներին։ Եվ այդ ուղղությամբ մտածում ենք, որպեսզի այդ արտադրամասը լինի բոլոր չափանիշներին համապատասխան։ Շատ լավ, մենք կրկին պատասխանենք հեռախոսազանգերի, հեռախոսազանգերը այսօր շատ են։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ բարեկ ողջունեմ ձերին։ Ես շատ ուրախ եմ, որ ես հաղորդում եմ ցույց տալիս։ Լավ է, որ վերջում ցույց տվեցիք, որ հեռուստացույցով չի երևում այդ ինչ է արտադրանքը։ Այդ ինչ ասեմ, ոնց ասեմ, ուզում էի մի խոսք ասեմ մեր այդ զանգողներին, երևի իմ ձեր հյուրի սրդովը կլիներ։ Ես որ Արցախ գնացել էի 94-ի ապրիլին, առաջին ռոբեին, որ ոտքը ստրեցի հիվանդանոցում, այդտեղ կոմայի մեջ մի հատ երեխա, որը գնացել էր անդար գրմեզուկ հավաքելու, և այդտեղ օդանավներից ազերիների կծած խաղալիքի նման փայլուն բաներից ցելք էին դրել, ուրին թերեցել, բայտել էր և կոմայի մեջ էր ընկել ու աչքը գործրել էր։ Իմ ոտքը կոխելուց աչքը բացվեց և հարցրեց ընկերների մասին, որ ողջ են, ինչ են եղել, ուր են ասել։ Էսի այդ բոլոր զանգերը, որ ստացած դրանք պատասխանը։ Իսկ ինչ վերաբերվում է, եթե հնարավոր է հեռուստաժամից հետո անձնական հարց դամ իրեն, կարելի է խոսալ իրեն այդ անձնական։ Այո, իհարկե, խնդրեմ։ Մյուս բաները, եթե հնարավոր է, այստեղ շատ հարկի է, շատ հարկի է, շատ հեշտ է դեղափոխման հարցը, օրինակ Թուզի, ես ինչքան լսեցի, Թուզի մուրաբա ունեք այդտեղը։ Թուզի մուրաբա սարքելու փոխարեն, եթե կարողանաք, Թուզի չի սարքեք, կիսաչորցած, որը դեղափոխման համար էլ ավելի հեշտ է և շատ հարկի է, որովհետև այստեղ շաքար ուտել է, այդքան բան չի, իսկ օրգանիկ Թուզի կիսաչորացրած այդ ձևով փաթեթավորված ցելոֆանով բանը շատ ավելի հեշտ է դեղափոխում և շատ ավելի հարկի է և կարող ասեմ կիլոն մոտ 5-6 դոլար արժի աշուշտ խանութներում մեծականակի արժեքը չի։ Իսկ ինչ վերաբերվում է մյուս հարցին, մեր պաշտպանվածություն, մեր պաշտպանվածությունը մեր բազմազավակության մեջն է։ Այս 25 դավան մեջ 5-10 երեխա պետք է ունենայինք, ամեն մեկս։ Եվ այդ դրանից հետո այսօրվա այս զոհերն էլ չէինք ունենա և թուրքերը ավելի սսկված կլինեին։ Ինչքան զենքի մեջ է, այնքան էլ մեր երեխեքի մեջ է բազմազավակությունը։ Ուղղակի մեր ուղեղում ինչ-որ մի սխալ չիպ կա, որը չի հասկանում, որ այդ քաղտիկը բարձ բաների մեջ է։ Ժամանակին ես այստեղը մի հատ հաճախորդ ունեի, որը այսպես որ խոսում էի 90-ական թվականների սկիզբ արդա քաղտել է Հայաստանից, պատմում էր ինչպես Ալիևը
Նախիջևանում ինքը ցեխեր տրեց, որովհետև KGB-ից չգիտեմ, ՕԲԽԶ-ից շատ էին իրեն ցեխը խանգարում, գնացել էր Նախիջևանում ցեխը տրելով, ամեն օր գնում էր Հայաստանից, գալիս էր, ասում էր թուր-թուր մոլլան բդդում էր, ամեն գյուղերին ասում էր շատ երեխա բերեք, շատ երեխա բերեք, թեր 90 թվերից։ Style causes sensation in the BMW Performance flagship, a new 2017 BMW 7 Series. And performance can be yours for less right now at Pacific BMW. Yes, drive now for less than you thought possible at Pacific BMW. Pacific BMW, amazing deals. Սրահների համար շատ վճարելը ճիշտ չէ։ Մեզ մոտ ամեն ինչ արվում է ձեզ համար, յուրահատուկ ձևով և տարբեր։ Մենք ձեզ վերաբերվում ենք սիրով և հարգանքով։ Եվ այդ ամենը դուք անմիջապես կզգաք այցելելով Սիփան։ Սիփան Banquet Hall ունի երկու սրահ՝ 300 և 150 տեղանոց։ Համեցեք մեզ մոտ ուրախ և հաճելի ժամանցի համար։ Սիփանն ունի նաև catering-ի ծառայություն։ Զանգահարեք 323 661 7501 հեռախոսահամարով։ Solar Optimum-ը Կալիֆոռնիայի ամենաճանաչելի սոլար ընկերությունը առաջարկում է ամենաթեժ պայմանները։ Ձեռք բերեք սոլար համակարգ և Tesla Powerwall Home Battery և 1 կիլովատի համար սկսեք վճարել $1.89։ Դուք պատրաստ եք արտադրել սեփական մաքուր էներգիա և Tesla Powerwall-ի շնորհիվ ապահովագրել ձեր տունը հովարային անջատումներից ու պլաս խնայել գումար։ Ուրեմն շտապեք, ոչ մի կրեդիտ չեք, ոչ մի սպասում հաստատմանը, շտապ տեղադրում, սա վերջին հնարավորությունն է, վերջնաժամկետը սեպտեմբերի 30-ն է։ Զանգահարեք Solar Optimum այսօր 818-4-5-4-7-8 Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփռել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Tower Pharmacy դեղատունը համարվում է լավագույններից մեկը, քանի որ սպասարկումը դրված է բարձր մակարդակի վրա։ Գրանցվելով Tower Pharmacy, դուք հեռու եք մնում բոլոր տեսակ ուշացումներից, դեղերի պակասություններից և ամենակարևորը ժամանակի աննպատակ կորուստից։ Ձեր դեղերը ճիշտ ժամանակին կլինեն ձեր տանը։ Գրանցվելով Tower Pharmacy, դուք կլինեք անհոգ և առողջ, դե ուրեմն ապրեք առողջ։ Tower Pharmacy, մենք գտնում ենք Գլենոքս և Վերդուգո փողոցների հատման կետում։ Universal Travel and Tours ճամփորդական այս հզոր հաստատությունը կատարում է վիզաների ձևակերպում և առաջարկում է հարմարավետ շրջագայություն աշխարհի ցանկացած ուղությամբ. Հավայի, Մեքսիկո, նավային շրջագայություն, հանիմունի փաքեջներ և այլն։ Իսկ Հայաստան մեկնողների համար հատուկ զեղչեր։ Ձեր տրամադրության տակ են վարձով տրվող մեքենաներ, առաջնակարգ հյուրանոցներ, առանձնատներ կամ կոտեջներ հայրենիքի գեղատեսիլ վայրերում։ Հաստատության կենտրոնները գտնվում են Գլենդելում, Հոլիվուդում, Նորթ Հոլիվուդում, Վեննայսում և Սակրամենտո քաղաքներում։ Universal Travel and Tours, լավագույններից լավագույնը։ Arrive in style, cause a sensation in the BMW Performance flagship, a new 2017 BMW 7 Series. And performance can be yours for less right now at Pacific BMW. Yes, drive now for less than you thought possible at Pacific BMW. Pacific BMW, amazing deals. Սիրի այդհատիստեր, հիշեցնում եմ, որ եթերում Նոյան Տապանն է, մենք ուղիվ եթերում ենք և զրուցում ենք Թալիշի բնակիչ Լևոն Ապրեցյանի հետ, որը նշանակվել է Արցախի մատակերտի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ և պաստորեն Արցախի կառավարության լիազոր ներկայացուցիչ Թալիշ գյուղում, Թալիշ գյուղի վերականգնողական աշխատանքները վերահսկելու և Թալիշ գյուղի խնդիրները լուծելու համար։ Պարոն Ապրեցյան, մենք խոսում ենք ձեր կողմից հիմնադրած տնտեսության մասին, մենք խոսում ենք նրա մասին, որ
այդ տնտեսության մեջ ընդգրկելով Թալիշի բնակիչներին, դուք պաստորեն ապահովում եք երկու բան. Նախապահովում եք շահույթ ստանալու և տնտեսությունը վերականգնելու աշխատանքը, և երկրորդը ապահովում եք մարդկանց աշխատանքով, ընդ որում ձեր ինձ տնտեսությունը ի տարբերություն վերջին սրճարաններ սուրված տնտեսությունների նա չունի այլ սեփականատեր, քան հենց այդ աշխատողներ, և դուք փորձում եք արդարության սկզբունքը, ուրեմն կիրառելով հենց մի գյուղի շրջանակներում, լուծել նաև մարդկանց ուրեմն տնտեսական հարցերը։ Ես կուզենայի, որ դուք այս ամբողջ բաժնում զբաղվեք ծրագրերի մասին։ Ինչ կուզենայիք, ինչ հնարավոր է կազմակերպել Թալիշում, որի հնարավորությունը դուք չունեք, և գուցե մեր հայրենակիցներից ոմանք կունենան այն հնարավորությունը, որ կօգնեն ձեր տնտեսությունը, կօգնեն Թալիշ գյուղին, որպեսզի ձեր նախատեսած այդ տնտեսությունը ավելի լիարժեք աշխատի։ Սա մոնոպոլիա մենակ այդ արտադրանքով, այսինքն չկենտրոնանալ դրա վրա, դա ուղղակի զուտ եղել է նախաձեռնություն, բայց հիմնականում ծավալները բավականին հեռանկարային են, դա դրա մեջ մտնում է նաև հողագործությունը, որ պիտի ակնկալում ենք կառավարության աջակցությունը, որ մեզ գյուղ տեխնիկայով ապահովելու է, մենք կարողանալու ենք նաև հողագործությամբ զբաղվել, զբաղվենք նաև… Ներողություն եմ խնդրում, այդ գյուղ տեխնիկայի մասին ես ուզում եմ ասել, պաստորեն Թալիշում ևս մասնավորեցվել է հողատարածքները և մասնավորեցվել է տեխնիկան, ինչպես Հայաստան։ Ինչպես մնացած բոլոր տեղերը եղել է սեփական աշնորված այդ հողատարածքները, և յուրաքանչյուր ոք իր հնարավորություն ներուժի չափում մշակին է իր հող։ Այսինքն մանր փոքր հողակտորներ և ուրեմն տեխնիկա, որը ինչ-որ մեկի սեպականությունն է, որից պետք է պաստորեն պատվիրել, գա, վարի, ցանի և այլն, այո՞։ Այո, հիմա տենց այն։ Իսկ ինչպես պետք է լինի ձեր կարծիքով։ Իմ կարծիքով որպես է լինի տնտեսությանը, այսինքն այդ գաղափարը նախկին, եթե բերում ենք, համեմատում ենք այն կոլխոզ կոչվածի հետ, բայց դրանից տարբերվող, որովհետև դա ունենալ այդ ամեն ինչը կոլեկտիվ տնտեսությունում, և այդ մարդիկ յուրաքանչյուրը իմանալով, որ ինքը կարողանալու է այդ ամեն ինչից օգտվել, էլի։ Շատ լավ, ուրեմն առաջին հերթին տեխնիկան էր ձեզ հետաքրքրի։ Չէ, միանշանակ միայն դա չի, մենք քիչ-քիչ ինչի ենք ուզեցել բանը, մենք դրել ենք այսօր մեղվատնտեսությունը, որպեսզի մեղվաբուծությունը զարգացնենք, ուզում ենք ասենք այդ հիմա ներկայիս դրությամբ այդ 20 մեղվափետակը պետք է զարգացնենք, սարքենք մեր ուզած սահմանված չափականակին, և մնացած թռչնաբուծություն և այլն անասնապահություն, հողագործություն, այդ ամեն ինչը զարգացնել, որպեսզի եթե գյուղատնտեսական է, ապա այդ ամեն ինչը պետք է լինի մշակվող, ստեղծվի։ Տեսեք, շատ են խոսում ներդրումների մասին, բայց ներդրումը դա նշանակում է, որ ինչ-որ սեփականատեր պիտի բերի իր ուրեմն սեփականությունը հանդիսացող արտադրական միջոցները ներդնի, և հետո գյուղացիները աշխատեն փաստորեն իր շահույթը ստանա սեփականատերը։ Ձեզ մոտ կարծես թե մեխանիզմը ուրիշ է, բայց այդ դեպքում չի դժվարանում արդյոք ներդրումների խնդիրը, այսինքն դուք ինչպես եք հայթայթելու միջոցներ, որոնք որ պետք է ներդրվեն այս կոլեկտիվ տնտեսության մեջ։ Ներդրումները միանշանակ բարեգործական հիմունքների վրա։ Այսինքն դուք ակնկալում եք, որ բարեգործական հիմունքների վրա ներդրումներ կլինեն, որոնք հետո կարող են երևի վերադարձվել։ Կարելի նաև այդպես համարել, բայց հիմնական ուշադրության մեր գլխավոր խնդիրը, որպեսզի մենք քիչ-քիչ կամաց-կամաց ստեղծելով, զարգացնելով հասնենք մեր նպատակին։
Շատ լավ, պարոն Ապրեսյան, ցավոք սրտի մեր հաղորդման ժամանակը մոտենում է իր ավարտին և մենք չենք կարողանում պատասխանել բազմաթիվ հեռախոսազանգերի, որոնք կան։ Մեր հյուրստատիտողներին ես կխնդրեմ, որպեսզի շարունակեն իրենց զանգերը հաղորդումից հետո, եթե հարցեր կամ ասելիք ունեն պարոն Ապրեսյանին, իսկ ձեզ, պարոն Ապրեսյան, ես ուզում եմ մաղթել ամենայն հաջողություն ձեր ազնիվ նախաձեռնության մեջ, նրա մեջ, որ դուք փաստորեն ձեր աշխատանքով փորձում եք դորից վերակենդանացնել Թալիշը, և ես հուսով եմ, որ ձեր օրինակին կհետևեն շատ թալիշեցիներ, որոնք տեսնելով և ձեր աշխատանքը, և ձեր ընդեղ ապրելու կամքը, և այն գործերը, որոնք դուք անում եք Թալիշում, կհետևեն ձեր օրինակին, կգան Թալիշ, կվերականգնեն իրենց տնտեսությունները, և դրանով իսկ ամրացնելով Արցախի, ուրեմն, հյուսային դարպասը, ինչպես դուք անվանեցիք։ Ես ուզում եմ ամենայն բարիք հաղթել մեր հեռուստադիտողներին ևս, և միջև նոր հանդիպում։